Սիրելիներ, այսօր ես ձեզ հետ կկիսվեմ այն կարևոր թեմայով, թե ինչպես կարելի է սրել եղունգ կտրելու, մաս կտրելու կամ սովորական մկրատները, պարզապես ասեղի և շուշաթղթի օգնությամբ։ Այնպես որ ովքեր որ բաժանորդագրված չեն մեր ալիքում, ժամանակն է որ հենց հիմա բաժանորդագրվեք։ Ինչպես նաև սեղմեք զանգակի կոճակը, որովհետև շատ նմանատիպ օգտակար տեղեկություններ ենք տեղադրելու մեր ալիքում։ Եվ եթե շատ կցանկանաք, որպեսզի նման տեսանյութեր տեղադրենք, շատ լայքեր դրեք, որպեսզի մենք հասկանանք, որ իրականում նմանատիպ տեսանյութերը ձեզ օգուտներ են բերում։ Այսպիսով դիտենք տեսանյութը և տեսնենք, թե ինչպես կարելի է շատ կարճ ժամանակում ստանալ սուր, կտրող մկրատներ։ Այսպիսով ես ինքս առաջի անգամ էի անում և փորձեցի կիսվել ձեզ հետ։ Եվ ինձ թվում է, որ արդյունքը բավականին լավ է և ցանկացած տնային տնտեսուհի կօգտվելով այս տարբերակից անպայման կհեշտացնի, կարագացնի իր տան գործը, ինչպես նաև կկրճատի իր ավելորդ ծախսերը։ Այսպիսով դիտենք տեսանյութը։ Սիրելիներ, ինչպես տեսնում եք, մեր տանը շատ մկրատներ կա, ես պատրաստվում էի պարզապես սրել, ինքս էլ սրելու ձև չգիտեի, մի ձևը միայն գիտեի այս ասեղով սրելը, նայել եմ ես որպեսզի սովորեի ու մինչ սրելս կցանկանամ, որպեսզի ձեզ էլ օգտակար լինեմ։ Հիմա միասին կսրենք, տեսնենք, թե ինչպես կստանանք արդյունքը։ Կսրվեն արդյոք, թե ոչ։ Հիմա նախ փորձենք, տեսնենք մեր մկրատները կույր են, լավ կտրում են, թե ոչ, այնուհետև նոր կանցնենք սրելու գործընթացին։ Հիմա տեսեք, վերցրել եմ կտոր, որպեսզի տեսնենք, կարող ենք կտրել, սա եղունգ կտրելու մկրատն է։ Տեսնենք, կարող եք կտրել, տեսեք, պարզապես ծամում է, ընդհանրապես չի կտրում։ Սա մեկ ուրիշ մկրատ է, օրինակ, ինչ մկրատները էժան են, նայեք, սա էլ է ծամում, մեր մկրատները լրիվ կույր են։ Օրինակ, շատ հաճախ, որ ոչ թե մենք սրում ենք, այլ նորն ենք գնում, սա է շատ մեծ ջանք է գործադրում, ծամելով կտրում է, ահա, միջներից մի փոքր սուրը սա է, ահա, այստեղ արդեն փոշմանը էլ չի կտրում, վերջ, ինչ կանորայր է դեր։ Այս կանաչ մկրատն է փորձենք, տեսեք, ընդհանրապես մեր կույր մկրատներն են, սա մաս կտրելու մկրատ է, տեսնենք սա ինչպիսին է վիճակը, սա էլ է կույր, ահա, մնաց այս մեկը, հիմա տեսնենք սա ինչպես է, ահա, միայն այս մկրատն է սուր, այս յասամանակույն է, ահա, հիմա տեսեք, շատ հեշտ սրելու տարբերակ, օրինակ սկսենք այս մկրատից, մաս կտրելու մկրատից սկսենք, տեսնենք կսրի, վերցնում ենք ասեղը ու այսպես ենք անում, շատ քիչ, օրինակ սա միշտ բացատրում եմ, որ այս տարբերակով մենք կարող ենք սրել մեր մկրատները և կունենանք սուր մկրատ, պարզապես ասեղի վրա այսպես մկրատը բացելով, փակելով, ահա, հիմա տեսնենք, կտրի թե չի կտրի մեր կտորը, տեսեք միանգամից կտրեց, տեսնում եք, միանգամից կտրեց, մի քանի ասեղի շարժում և ինքը շատ հեշտությամբ կտրում է, ահա, տեսեք մի փոքր ծամում է, մի քիչ էլ աշխատեցնենք, նորից փորձենք կտորի վրա կտրել, տեսեք, արդեն ավելի լավ է կտրում, տեսնում եք, ահա, հիմա մյուս մկրատը սրենք, սա ընդհանրապես կույր էր, նորից ասեղի օգնությամբ սրեմ, Ես տեսանյութը պարզապես չեմ կրճատում, որպեսզի դուք ամբողջությամբ տեսնեք, միանգամից էլ կտեղադրենք։ Վերջ։ Տեսնենք հիմա կտրում է, թե չի կտրում կտորը։ Չի կտրում, տեսեք, չկտրեց։ Նորից սրենք։ Սա չափից դուրս կույր է և ասեղով, ինչպես տեսնում ենք, մեզ մոտ չի ստացվում երևի։
Նորից փորձենք, տեսնենք այսպես կստացվի, թե անցնենք երկրորդ կտրելու ձևին։ Ոչ։ Ուրեմն, հիմա ցույց տամ մյուս տարբերակը, քանի որ այս տարբերակով այս մկրատը չենք կարող սրենք, ինչ է մեզ անհրաժեշտ։ Մյուս տարբերակից օգտվել։ Ուրեմն մկրատը մենք գիտենք, որ այս կողմն է, իր սուր կողմը, որը պետք է կտրենք։ Այս կողմը։ Հենց այդ կողմից մենք կվերցնենք շուշաթուղթ եւ հաստը եւ բարակը եւ կփորձենք սրել մեր մկրատը։ Ինչպես պիտի սրենք մեր մկրատները։ Հիմա բացատրեմ դա։ Մի հատ կուպկա ենք վերցնում։ Հիմա այս կուպկի վրա կտեղադրեմ ես սա, որպեսզի ինքը վերև բարձրանա եւ տեղ ունենա։ Ուրեմն վերևից ներքև քաշում ենք, տեսեք, այսպես։ Այսպես չփորձեք սրել, ինքը այսպես չի սրի։ Ես պարզապես տեսել եմ սա, պարզապես միասին փորձենք, տեսնենք կսրվի թե չի սրվի։ Սա նույնիսկ կարող են կլեյով կպցնել վրան, որպեսզի ինքը չշարժվի։ Անում ենք շատ, տեսնենք հիմա ոնց է վիճակը, նորից ենք անում մի փոքր, հետո այս մյուս կողմն ենք անում, ահա, ոչ կողմը, ոչ կտրող կողմն է, վերևից ներքև ենք իջեցնում, վերևից ներքև։ Այնուհետև փոխում ենք շուշաթուղթը, սա նորից 60 աստիճանի հաստության եմ վերցրել, դուք կարող եք 120-ն է վերցնեք, պարզապես սա էր իմ ձեռքից տակը, դրա համար է սրանով հենց արեցի։ Հիմա վերցնում եմ սա 150 է հաստությունը, դրանով եմ անելու։ Նորից այսպես շուշաթուղթով անում ենք, տեսնենք կհաջողվի մեզ այս մկրատը սրել, թե ոչ։ Հիմա մյուսը անենք։ Այսինքն, եթե մկրատը շատ է կուրացել, ասեղի օգնությամբ սրել հնարավոր չէ։ Իսկ եթե ինչ-որ չափով կտրվում է, ապա ասեղի օգնությամբ հնարավոր է շատ լավ սրել։ Ահա։ Հիմա մաքրենք հենց այս կտորով մեկ է պետք է կտրենք սրա վրա։ Ահա, հիմա տեսնենք, կտրի թե չի կտրի։ Ոչ։ Նորից չի կտրում։ Մեր մկրատը նորից չի կտրում։ Նորից սրենք։ Հիմա բավարար չափով սրեցինք, եթե չկտրեց, ուրեմն էլ այդ տարբերակով չէ, արդեն ինքը սկսեց կտրել, տեսեք, շատ կույր էր, բայց ինչ որ չափով էլի լավ չի կտրում, բայց կտրում է, ահա, տեսեք, արդեն ինքը կտրեց, լավ չի կտրում, տեսեք, բայց մենք արդեն հասանք ինչ որ արդյունքի, հիմա սրենք սա նույն մկրատից է, այս տարբերակով է սրվում, հիմա մեզ մնաց սրելու երկու մկրատ, ինչու եմ ես վերցրել տարբեր մկրատներ, որովհետև ամեն մեկը տարբեր ձևերով է սրվում։ Հիմա այսպիսի կլոր գնդիկներով մկրատներ, տեսնենք միայն ասեղով կարող ենք սրել, թե ոչ, տեսակ, որ կտորը ինքը չէր կարող կտրել, տեսեք ծամում է, ընդամենը ծամում է։ Հիմա տեսնենք միայն ասեղի օգնությամբ կարող ենք սրել, թե ոչ։ Այստեղ էլ ինքը տեղ ունի, որ կարող են կաթֆորկայով ցկել, եթե ինքը թուլացել է։ Սա ինչի համար եմ ասում սիրելի բաժանորդներ, միգուցե դուք ունեք ավելի լավ տարբերակներ սրելու, ավելի լավ ձևեր, բայց եթե ասենք հնարավորություն չկա կամ սրող չկա, այդ պահին պետք է մկրատը օգտագործեք, ես պարզապես ինչ-որ տարբերակ եմ ձեզ ցույց տալիս, որը կօգնի, որպեսզի ինչ-որ կերպ ազատվեք այդ խնդրի լուծումից։
Ինձ թվում է, որ վատ տարբերակներ չեն, չգիտեմ, ես էլ եմ անում, հիմնականում այս շուշաթղթով առաջին անգամ կտրեց, տեսեք արդեն։ Ծամում էր, բայց ասեղը օգնեց, որպեսզի կտրի, ու շատ լավ է կտրում սա։ Տեսեք։ Չափազանց լավ, ինչ հրաշքներ եք գործում, մի հատ փոքրիկ ասեղ է։ Եվ մեր ժամանակը մենք կխնայենք, եւ մեր մկրատները։ Պատկերացրեք ինչքան ճիշտ է ամեն ինչ գիտենալ։ Մնաց միայն մաս կտրելու մկրատը եւ վերջ։ Հիմա նորից մաս եղունգ կտրելու մկրատներ եմ սրում, ինքը այս մկրատը սարսափելի ուժ է, սարսափելի։ Հիմա տեսնենք, թե կարող ենք այս ասեղի միջոցով հասնել այն աստիճանի, որ կտրի կտորը։ Ահա, սա էլ վերջի մեր մկրատն է, որը պիտի անենք, տեսնենք, կտրում է, չէ, նորից սա չի կտրում, շատ դժվարությամբ, տեսեք, շատ դժվարությամբ է կտրում։ Մի փոքր է շուշաթղթով կսրենք եւ կվերջացնենք, նորից կնայենք, որ կողմն է իրա կտրող կողմը, այդ կողմով կանեմ, ինքը քթերն էլ մի փոքր կոր է, պիտի այնպես անենք, որ իր բոլոր կողմերից սրվի։ Այս մյուս կողմն էլ անենք հիմա։ Տեսնենք, որ կողմից է կտրող կողմը, այս կողմից, որպեսզի ճիշտ անենք։ Արդեն զգում է, եթե մոդելից տեսնեք, արդեն ինքը երկաթը շատ լավ սրեց։ Բարակ շուշաթղթով եմ անում 160 է, հաստություն է, ես չափերը ասում եմ, որպեսզի դուք գիտենաք, թե ինչ, ասենք, հաստությամբ կնեք շուշաթուղթը։ Ահա, նորից սրբենք այս կտորով եւ տեսնենք կկտրի, թե չի կտրի։ Ինքը էլի լավ չի սրել, բայց բավականին նորից կտրում է կտորը, մի փոքր եք սրենք, որպեսզի հասնենք ավելի լավ արդյունքի, մի փոքր էլ էս հաստով։ Սա, ասեմ, 50 էր, հաստությունը 60-ով։ Հիմա դրանով եք սրենք եւ արդեն վերջացրեցինք։ Հաստով արեցի, հիմա մի փոքր, մի հատ է բարակով կհաշտեցնենք եւ ինձ թվում է, որ հիմա կստանանք նորից լավ արդյունք։ Գիտեմ, այս երկու տարբերակներ, գործող տարբերակներ են, ես ձեզ դանակ սրելու ձևներ ցույց կտամ, որովհետեւ մեր դանակներն ունեն նմանատիպ խնդիրներ եւ կարող ենք, ինչու՞ չէ, տան պայմաններում ինչ որ հնարավոր է, ինչու՞ չանենք։ Հատկապես հիմա, որ ինչքան տանը անենք, ամեն ինչ ավելի ճիշտ կլինի, քիչ ուսումներ սանենք։ Վերջ, հիմա մի հատ է փորձենք ու վերջ։ Ահա։ Տեսեք, ամբողջությամբ ցույց է տալիս, թե ինչպես արդեն ինքը սրվել, երկաթը սրվել է, սա էլ երկաթի հետքերն են, ահա։ Հիմա կտրենք տեսնենք։ Արդեն բավականին, թե փոքր մկրատ ինքը, պետք է այսպես է կտրեր, որովհետև կոր է կտրում ինքը, հիմնականում, ահա։ Շատ լավ է, շատ լավ ստացանք արդյունքները, այնպես որ այս տարբերակներից պարզապես կարող եք օգտվել։ Սիրելիներ, այս կանը ինչ կցանկանայի կիսվեի ձեզ հետ, մկրատները մեր սրելու հետ կապված, եթե ուզում եք այսպիսի տեսանյութեր հաճախ տեղադրեմ, դնում եք շատ լայքեր։ Չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքում, ովքեր բաժանորդագրված չեն, ինչպես նաև սեղմեք զանգակի կոճակը,
որպեսզի նմանատիպ օգտակար տեսանյութ բաց չթողնեք եւ առաջինը դուք ստանաք։ Այսպիսով մնացեք մեզ հետ։